Ֆրանսիան Հայաստանի պետական հեռուստական լրիվերթական թողարկումն է բարևցեցի։ Արևմտյան Հայաստանի զավակները՝ Քեղասնիկ Միքայելյան։ Արևմտյան Հայաստանի հայր ու հարցին շուրջ։ Փակունքցյան գնահատականի միան ինտեգրացիան այլ թեմա չի քննարկել Արայիկ Հարությունյան։ Փակ իշխանությունները արգելել են Արցախ ողված երկու հայտնի որների քերու տեղափոխումը Արցախի մարդ իրավունքներու պաշտպան։ Արցախի նորխազանջի գյուղի վայելահողերը ճշնամի մարտական դիրքերու թիրախին տակ։ Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարը Յունոս Գեղեխավոր Դնուանի տեղակալներ հետ քննարկել է հարցեր ուլային շրջանակ։ Հայրենաթարցության և ինտեգրումի կետոն արդեն կգործե, ինչ խնդիրներ այն պիտի լուծե։ Գեղասնիկ Միքայելյան ծնվել է 1981 թվականի նոյեմբեր 16-ին Լեռնարոտ գյուղը, Աշտարակի շրջան, Արագածոտնի մարզ։ Ավարտել է տեղի միջնակարգ դպրոցը, հաստատել գյուղատնտեսական միջնակարգ մասնագիտական կրթություն, եղել է Աշտարակի երկրապագամավորական ջոկատի հրամանատար, աչքի ընկեր համարձակությամբ և ռազմական տեխնիկային դիրապետելու հմտությամբ։ Արցախյան հստակրական պատերազմի առաջին օրերին մասնակցել է Հայաստանապետության Քորիսի, Կորնիզորի, Մեղրի, Նյուվարդի, Նոյեմբերյանի ոսկեպար, Լիջևանի, Արարատի երազքի շրջաններում ինքնապաշտպանական մարտերում։ Սպանվել է 1980 թվականի օգոստոս 29-ին Երևան, թաղված Աշտարակի շրջանի Սասունի գյուղը։ Հայաստանի Հանրապետության ազգային հերոսի կոչումը ստացել է հետմահու 1996 թվական սեպտեմբեր 20-ին։ Պարգևատրվել է հայրենիքին շքանշանով։ Նավաշի մասին պատմում է Արաս Պելմստ, որը երբ քեղամիթոր Արամը կպատերազմեր Ասորեստանի հզոր թագավոր Նաբուկոդոնոսորին հետ, Արամը հանկարծ գերի կընկնա Ասորեստանի թագավորին։ Եվ Նաբուկոդոնոսորը գրամայել, որ Արամը 10 օր հաշտվել է, իսկ 11-րդ օր անոնք աղամարտի բռնվելու են իրար հետ։ Հայկան խոստանա պաստորն իր Արամը, եթե նա կարողանա հաղթել զինքը, ամբողջ գիշերը մտողներու մեջ լալեն ետ, Արամը Նաբուկոդոնոսորը խնդրե, որ հայկական զորքերն իր համար վահան մփերեն։ Հայկան չի մեջ անոր խնդրանք և սուրհանդակ ուղարկի հայկական զորքին քով, հայկական զորքը գուշակելով, թե ինչ կցանգնա իրենց արքան, վահանի կաղապարին տակ լավաշ կթաքցնեն։ Սակայն սուրհանդակները գլխի չեն ընկնում, որ վահանի տակ հնարավոր է հաստ հագցնել, և վահանը գհասուն Արամը, նա գսել, որ այդքան էլ հարմար չէ, և իրեն ուրիշ վահան է անհրաժեշտ, և այսպես 10 օր շարունակ սուրհանդակները մեկ վահան և մեկ լավաշ կփերեն Արամը։ 11-րդ օրն Արամ և Նաբուկոդոնոսորը դուրս կգամեն ամարտելու, Ասորեստանի արքան վստահ է, որ Արամը 10 օր հաշտուտել են ետ ուժասպառի եղեր, և զինքը հեշտությամբ կրնար հաղթի անոր։ Սակայն Արամը կհաջողվի հաղթի Նաբուկոդոնոսորը և վերադառնալ հայրենիք, հայրենիք վերադառնալ են ետ, թագավորը գրամայ է, որ Հայաստան բոլոր հացի տեսակները վերածվին լավաշի։ Հունիսի 20-ին Փիրավի վրա Արցախի ազգային ժողովի 7-րդ կոմամայի 7-րդ ընթացաշրջանի եզրափակիչն իստ օրակարգի առաջին հարցն Արցախի նախագահ 2022 թվականի գործունեության միջոցառումների ծրագրի ընթացքի արդյունքները 2023 թվականի գործունեության միջոցառումների ծրագրի վերաբերյալ հաղորդումն էր։ Նախագահ Արեգ Արությունյան պատասխանել երես փոխանելու բազմաթիվ հարցերու, որոնք առնչվեն ինչպես հաղորդման, այնպես էլ երկրին ստեղծված իրավիճակին, փակ իշխանությունների ուսանողներուն ու բանակցային գործընթացին։ Սիվիլ ներկայացնելն իստին և քրի արը իրենց փոխանների ու նախագահի հարց ու պատասխանի ժամանակ հնչած առավել կարևոր մտքերը։ Արայիկ Հարությունյանը նշել է, թե ինչու պետք չի ընդունել փակվի առաջարկը և երթալ փակ ու բանակցելու, որովհետև փակուն թեմամը կքննարկի մեզի հետ, ինտեգրացիան երկրորդ թեման չի քննարկի։ Տարբեր տեղերին գսեն երթանք համոզինք, փորձեր եմ ընկերներ, 2 տարի փորձեր եմ, եթե որևէ մեկը կգտնե, որ ես վատ բանակցող եմ եղել, ապա վերջին փուլին չեմ բանակցել, ես չեմ ընկացել։ Այդ փառակցությունները արդյունք չեն դրա, որովհետև վերջում գուգան կսեն, սա է մեր նպատակը։ Մենակ մեզի չեն ասել ատորակարգը կսեն միավորված ազգերի կազմակերպության մեջ, կսեն 3 և այսօր Փրինգեն, Միրզոյան Փայլամով հանդիպման ատեն։ Փակում ես կսա առաջին կետ, պաշտպանության բանակը լուծարիլ, պիտի լուծարենք ետ քնանք հանդիպման, հերթականությունն ասեմ, կերթան կհայտարարենք, բանակը լուծարերենք, պետական կառավարման համակարգը կլուծարեք։ Հազիվ կստեղծեն համանգան ընտրություններու մեխանիզմ, որը մեն երկ կազը կուդան, հոսանքը կուդան և ճանապարով կթողնին երթալքալ։ Եվ պարզ է, թե ինչպես կթողնեն, որպես փակվու քաղաքացի, ես թեմ չեմ բանակցություններում, ես թեմ չեմ հանդիպումներում, ամենաշատ կողմը ես եմ եղել և ամենաշատ հանդիպումները ես եմ իրականացուցել։ Մենք պիտի քիթակցինք, որ ունենալու են խնդիրներ, հաղթարել է ատամենը ժողովուրդ։ 2 բան ունին գնելու ինքնապաշտպանություն և թիմատողականության բարձրացում, ադնարումով ինչ ենք ըրեր և ինչ ունելու ենք, եթե ցանկությունը լա առանց ինք քննարկինք։ Շփման կցին վրա ճշտամու վերջին սադրանքին երկ փակուն կարկել է 2 զոհված հայ զինծառայողների թիերու տեղափոխումը։
Ազատության ռադիոկայան հետրույցին մեջ Արցախի միջավայրային պաշտպանն նշել է, որ ժամկետային սինցարողները մեկը 29-ը Սամվել Թորոսյան, Ստեփանակերտի փնակիչ է, սակայն ծնողները կցանգնան անոր ուղարկավորել Երափլուսին որական Պանթեոնը։ Զոհված մյուս ծառայողը 20-ամյա Երևան Թադևոսյանի Քաշաթաղի նախկին փնակիչներ ու հարազատները պատերազմ են կետք դեռ Հայաստան կապրեն։ Արցախի օբուծմենը հերքել ադրբեջանական կողմի պնդումները, թե զոհված երկու զինծառայողները կձարան Հայաստանի Հանրապետության զինված ուժերի մեջ և դրա անվանելը հերթական մանիպուլացիա։ Եղամ Ստեփանյանը ասել է, որ Արցախյան կողմը փորձել է հարցելուցի ռուս խաղաղապահներու միջնորդությամբ դիակները Հայաստան տեղափոխելու համար։ Դիակներու տեղափոխումը կազմակերպելու համար Ստեփանակերտը խնդրանքով դիմել է նաև Կարմիր Խաչի միջազգային կոմիտե։ Հիշեցնենք, որ հունիսի 28-ին ժամը 01:30-ին Փակվի իշխանությունը զինված ուժերի ստորաբաժանումները հրետանային միջոցներ են կրակել բացել Մարտունու և Մարտակերտի հայկական դիրքերի ուղղությամբ, կիրառելով նաև անօթաչու թռչող սարքեր։ Հայկական կողմն ուներ 4 զոհ։ Արցախի Հանրապետության Մարտակերտի շրջանի նոր Խասանչի գյուղը անվտանգության նկատառումներին ելնելով վայելահողերու մեծ մասը մացարյան մշակ, ասմասն Արցախ պրեսի թղթակիցի Նեզրույցի Ատենը ասել նոր Խասանչի ամենքի ղեկավար Ռուսլան Արուստամյանը։ Պատրաստ են յետ քյուղը հայտնվել ճշնամուղի նշանառության տակ, համակին պատկանող վայելահողերն ինքնուրույն կգտնվեն ճշնամուղ մարտական դիրքերու թիրախին տակ, եւ հնարավոր չէ մոտնալ այդ տարածքներուն ու մշակել հողը։ Կարողացել ենք շատ քիչ քանակությամբ քարու, հաջարի ու կարտոֆիլի ցանքս կատարել, եւ ամբողջքնին այն է, որ ցմրան ընթացքին պաշար չի փավարարելու քյուղացիներուն, մանրամասները Ռուստան Արստամյանը։ Համակապետին ազակերը շրջափակման պատճառով քյուղը դիսվարելիքի հայլյուրից հետի ու շաքարավազի խնդիր առաջացել։ Բայց խիստ անհրաժեշտության պարագային կամ հիվանդերուն շտապ Ստեփանակերտի բուժհաստատություններ հասցելու համար շրջավարչագազմը կտրամադրի անհրաժեշտի սվարելիքը։ Պատերազմին յետ խիստ նվազել է անասնագլխականակը, բնակիչները նախկինին պես չեն զբաղվել հողագործությամբ, նշել է նա, կարևորելով, որ պատահված մարտահրավերները չեն խանգարել, որպեսզի գյուղը նոր ընտանիքներ ձևավորվին։ Մարտակերտի շրջանի ճակնթախ և Հարևան Կիճան Ռոզանչի գյուղերի ուղղությամբ ադրբեջանական մարտական դիրքեն օրերս հրաձգային զինատեսակներ են անգանոն գրակահերթեր են արձակվել, որու հետևանքով բնակելի տներ էին վնասվել։ Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Ժաննա Անդրեասյանի Ֆրանսիա գադարած այցի շրջանակին ՅՈՒՆԵՍԿՕ-ի կենտրոնական հունիսի 28-ին տեղի ունեցել անոր հանդիպումը ՅՈՒՆԵՍԿՕ-ի գլխավոր տնօրենի մշակութային հարցերով տեղակալ Էռնեստո Օտոնեին հետ։ Ինչպես ամենպրեսին տեղեկացուցին Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությունը, հանդիպման ընթացքին քննարկվեն համագործակցության առնչվող շարք հարցեր։ Ըստ աղբյուրի քննարկման ընթացքի նախարարը հատուկ անդրադարձ է գտել Արցախ և հարագիս տարածքներ Փակվի իշխանությունների կողմեն հայկական մշակութային և կրոնական ժառանգության ոչնչացման և ինքնության աղավաղման հարցերուն, այդ թվում Սուրբ Համբարձումի գեղեցիկ մզկիթի վերածելու Փակվի ծրագրին, որում ասին հայտնի է դարձել անցյալ շաբաթ։ Հաղորդակցության մեջ կասվի, ներկայացվել հայկական կողմի խոր մտահոգությունը Փակվու կողմեն փորձել ճանապարհի արգելափակման հետևանքով Արցախի բնակչության կողմի մշակութային և մարդու հիմնաիրավունքներն իրացնելու հնարավորության բացակայության կապակցությամբ։ Շեշտվել է նաև շրջափակման հետևանքով խախտումի նաև արվեստագետների շարժունության սկզբունք, հազգապակության մեկ անգամ ևս կարևորվել է Արցախի և Հայաստանի սահմանամերձ տարածքներ ՅՈՒՆԵՍԿՕ-ի անկախ տեխնիկական առաքելությունը ուղարկելու անհրաժեշտությունը։ Էռնեստո Օտոնեն բարձր է քննադր Հայաստանի հետ ՅՈՒՆԵՍԿՕ-ի համագործակցությունը, աթվին ընդգծելով Հայաստանի ակտիվ մասնակցությունը և աջակցությունը տարաշրջանի մեջ մշակութային ժառանգության, ուսումնասիրության տեխնիկական առաքելությունների իրականացման և վերականգնողական աշխատանքներում մասնակցության հարցով։ Հանդիպման ընթացքին քննարկում էին ծավալվել գլոբալ քաղաքացիության և մարդու իրավունքների կրթության, ինչպես նաև կրթության միջով ռասիզմի, խտրականության և ատելության, խոսքի դեմ պայքարի, կանաչ կրթություն նախաձեռնության, թվային կրթության զարգացման հարցերու շուրջ։ Հայաստան հունիսի 1-ին դեֆակտո սկսել է քորցիլ տարագիր հայերու քորձերու հանձնակատարի Քրասենյակի ինքնաթարթության և ինտեգրումին կեդրոնը։ Ութեև ադրոպաշտոնական բացումը կսպասվի ասամիս, կեդրոն արդեն բազմաթիվ հայտեր ու թիմումները ստացեց տարագիր հայերեն ու հայնաթարցներեն։ Ասմասին Սպուտնիկ Արմենիային հայտնեց Փյուրքի քորձերուն անցակատարի ռազմավարության մշակման բաժնի պետ Հովանես Ալեքսանյանը։ Կեդրոնի հիմնական գործառույթը աշխարհի տարբեր երկրներեն հայեր ու հայնաթարցության գործընթացի թուրացումն է, աշխատակիցները քաղաքացիներու հետ գաշխատին ինչպես տեղը, անպես էլ հեռավար։ Քննարկումները կընթանան խնդիրներն արձանագրելու և կեդրոնի աշխատանքի արդյունավետությունը բարձրացնելու ուղղությամբ, ազգառուցի շնորհիվ հնարավոր կլինի ճշգրիտ տեղեկություններ հավաքել հայնաթարցներու թվին մասին։
Առավել արձագան հարցերը թվին են երեխայի մանկապարտեզ, դպրոց տեղավորիլը, առողջապահական հարցերը, քաղաքացիություն կամ կացության կարգավիճակը ստանալու կարգը, արիեգրե Հայաստանի Հանրապետության անձնական փեր տեղափոխելու պայմանները։ Անհրաժեշտության պարագան, եթե լրացուցիչ խորհրդակցություն կպահանջվի Գենդոնեկտի մեպեդագա մարմինների օգնությանը, մասնագետը նշեց, որ հայրենաթարթության ողջ գործընթացը կպաժանվի երեք փուլի՝ հայրենաթարթական շրջան, հայրենաթարթություն և ինտեգրում, որը կդևե 6 ամսե միջև 2 տարի։ Լրերու ավարտինք ու կնդրինք, Աշուխ Սարյատնովայի, Թումնան Գլխենի իմաստունի, Սերգեյ Մեղեթին, Վլադիմիր Սմբատյանի, Լևոն Հայրապետյանի և Էդվարդ Պապյանի կատարմամբ, մացեք, փայրապ։